Ուրեմն սկսված այն օրվանից, երբ որ ԿՊ-ն քանդիր պետությունը կուսակցությունը Նիկոլի ղեկավարությամբ մեր Հայաստանի հասարակությունը կամ ընդհանրապես հայաստանցիներին բաժանեց երկու մասի՝ սևերի եւ սպիտակների, ուրեմն ձևավորվեց մի այնպիսի բթամիտ տպավորություն մեր հայաստանցիների մոտ, որ իսկապես մեր հայաստանցիները կամ սև են կամ սպիտակ են, էլ ուրիշ գույն չկա։ Ու մինչև հիմա զարմանալի է, որ այդ մտածելակերպ արդեն 8 տարի է շարունակվում է։ Եթե հիշում եք տարիներ առաջ, ով որ ուրեմն ասենք, երբ որ նոր սկսել էին Նիկոլին քննադատել, ու դրանից էլ կարծեմ մի քանի ամիս առաջ կամ մի շաբաթ առաջ ինչ որ դատարանի մոտ Քոչարյանին էին դատում, ինչ որ բերել էին Քոչարյանի խմբի անդամները, պիցային բաժանել, ով որ եկել էր Քոչարյանին, ոնց որ ասում են, սատարելու, ու այդ օրվանից ուրեմն նիկոլական անուղեղ ժեխը Քոչարյանի այդ խմբին, այդպես ասենք, անվանեցին պիցայակերներ։ Եթե հիշում եք, լավ եք հիշում։ Ու այդ օրվանից սկսած, ով որ Նիկոլի մասին մի վատ է բաներ ասում, քննադատում էր եւ շատ տեղին էր անում, որտեղ քննադատությունը միշտ պետք է լինի իշխանության, հատկապես երբ որ դա տեղին է։ Ուրեմն երբ որ Նիկոլի մասին քննադատություն էին անում, ասում են, դու պիցայակեր ես, դուք երևի շատերդ խելոք մարդիկ, ձեզանից շատերը դա լսել եք, երբ որ Նիկոլին քննադատել եք, ասել եք անգրագետ է, գեղցի է, դավաճան է, Ալիևի եւ Էրդոգանի հրամանները կատարող է, երկիրը հանձնող է, ստախոս է, մանիպուլյատոր է, ձեզ, դուք պիցայակեր եք, մեր հայաստանցիների մեջ, անկախ դրանից նա ինչպիսի կրթություն ունեն, Նիկոլի պես թերի բարձրագույն կամ միջնակարգ կամ նույնիսկ բարձրագույն կրթություն ունեն, անկախ դրանից ապրում են Երևանում, Խաբարովսկում, ես չգիտեմ, Սիսիանում, թե Լոս Անջելեսում, թե Բրյուսելում, թե Նյու Յորքում, անկախ կրթությունից, անկախ դրանից, թե ես չգիտեմ, որքան լավ են ապրում, որքան շատ բաներ են տեսնում, որ երկրում են ապրում, որ պետք է այդ մարդիկ զարգանան, չէ՞։ Այդ մարդկանց մտածելակերպը նույնը մնացել է, դու պից, ուրեմն ով որ Քոչարյանին քննադատում է, անկասկած Քոչարյանի բանակում էլ կա, որ ասում են, դու նիկոլական ես, դու մեր Քոչարյանին բան ասեցիր, դու պիցայակեր ես, դու մեր Նիկոլին բան ասեցիր։ Հիմա այսօրվա դրությամբ այդ մտածելակերպը հայաստանցիների մոտ պահպանվել է, արտահայտության ձևն ու մեղադրանքն է փոխվել։ Եթե այսօր դու համարձակվում ես քննադատել Նիկոլին նրա համար, որ նա պետական գործերը, կարևոր գործերը թողած ընկել է հոգևորականների հետևից, փորձում է քանդել մեր եկեղեցին։ Հիմա արդեն տրենդ է Երևանում, դու դաշնակցական ես։ Ու եթե ինչ-որ մեկին ուզում ես ասես, եղբայր, Նիկոլը վատն է, Նիկոլը դավաճան է, Նիկոլը ստախոս մանիպուլյատոր է, Նիկոլը երկիրը քանդող է, պետությունը քանդող է, եկեղեցին քանդող է, քեզ կարող ասեն, էլ չեն ասում պիցայակեր արդեն մոդայիկ չի։ Դու բան ես, երևի ռուսամետ ես, դու ուրեմն կարող է դաշնակ ես։ Դու կարող ես ասում հոգևորական ես, կարող է դու դաշնակ ես, թե ռուսամետ ես։ Եվ զավեշտալին, զարմանալին, ցիսաղալին, գիտեք այդտեղ որն է, որ ձեզ կարող է ռուսամետության մեջ ուրեմն մեղադրի ինչ-որ մեկը, որ ասենք իր կինը ռուս է, տանը խոսում են միայն ռուսերեն, երեխաները հայերեն խոսալ չգիտեն, կամ ասենք իր ազգանունը վերջանում է ով, լինելով ասենք Եվրոպայի Միացյալ Նահանգների քաղաքացի, որ կարար գնար 5 րոպե իր ազգագույնը փոխեր սարքեր Պողոսյան, Կիրակոսյան, Վարդանյան, Գևորգյան, ինքը Ակոպովա, կամ ինքը Վարդանովա, կամ Գևորգովա, սենց ազգանուններով, կամ նորից եմ ասում, երեխաների հետ խոսում է, ինքը իր երեխաների հետ խոսում է ռուսերեն, կամ կինն է ռուս, կամ իրաց տանն են ռուսերեն խոսում միայն, կամ հեռուստատեսության ալիքները նայում ես մի հատ եվրոպական, ամերիկյան ալիք չի նայում, տան ամբողջ օրը նստած ռուսական ալիքներ են նայում, ռուսական երգերը լսում են, հեռախոսի ստեղնաշարը ռուսերեն է,
Հələ որ մի քիչ էլ քրքրես կարող է email հասնել լինի այնտեղ mail.ru կամ yandex.ru ու սենց մարդիկ քեզ կարող է մեղադրեն ռուսապաշտության կամ պիցցայակերության կամ Քոչարյան, դե որ ասում եք Քոչարյան, Քոչարյանի կապը տարմա Ռուսաստան, քեզ կարող է մեղադրեն սենց բաների մեջ։ Որ այս մարդիկ տարվա մեջ $100 Հայաստանին օգուտ չեն տալիս, որ հարցնես կասի տալիս եմ, պիտի ասի 1000 եմ տալիս, բայց իրականում դու գիտես, այդ մարդուն դու ճանաչելով, դու տեսնում ես նրա ապրելա ոճը, նրա մտածելակերպը, խոսալու ձևը, նրա կենցաղը, դու գիտես, որ նրան մի կոպեկի օգուտ տված չկա, մեն խոսացող, ու քեզ կարող է մեղադրել, այս սա է շատ ծիծաղալի ու զարմանալի։ Ինչքան կարելի է այս ազգը սենց պրիմիտիվ լինի, էլի, որ չհասկանա, որ կարող է մարդ լինի, որ Քոչարյանին էլ չսիրի, Նիկոլին էլ չսիրի, սիրի Վարդուշին կամ Հայկուշին ու մի քիչ էլ Սիրանուշին կամ չգիտեմ, մեկը Ամերիկան սիրի, մեկը Ռուսաստանը սիրի, մեկը Եվրոպա սիրի, մեկը սենց դա ինչի է այս մարդկանց մոտ այս պրիմիտիվ բանը։ Ու սենց ինչի է Նիկոլի և քարոզը ուղեղ լվանալու քարոզը, որը գալիս է Բաքվից և գալիս է Անկարայից, սենց ուժեղ ազդում է մեր հայերի վրա։ Հիմա էլ խղճուկը նորից էլի եկեղեցին նորից մի կողմ, նորից արգելք երբի բանի կաթողիկոսի նկատմամբ, որ չմեկնի, դաշնակցության թեման չի ավարտվել, նորից պետք է խոսան, փորձեն քանդել Սփյուռքի պահող, Սփյուռքի հետ կապ հանդիսացող ավանդական կուսակցությունը, հիմա էլ կպելա նորից Էշմիածինի գանձերից է խոսում, ու տկարամիտների բանակա, որ դետ կուտը ուտում է սենց բանի պես ու սենց լսում են, հավատում են, ու որ ես սկսում ես պաշտպանել, ասում ես Քույրիկ ջան, ասում ես ախար այդ Էշմիածինի գանձը հո սենց մի հատ գրիշի, որ կաթողիկոսը դնի գրպան ու փախտի, կամ դուք պետություն եք, երկիր եք, սահման ունեք, սահման եք պաշտպանում, կարող է դաշնակ ես, հա դաշնակ եմ, այո, ինչ հետո, ազգային եմ, նացիոնալիստ եմ, դաշնակ եմ, ես չգիտեմ, ինչ ուզում եք անվանեք, սառը դատող եմ, առողջ դատող եմ, 3000 տարվա պատմություն ունեցող երկիր ժողովուրդ, նայում ես, կարդում ես, լսում ես, շփվում ես, ծերի սեր դատարկություն, ամենայն բարիք դեր։